Չէ, ինչ եք անում։ Տվեք մեր տորթը, չէ։ Ապա ես լավ ֆլոում եմ քշում։ Բարեկամներ, հարգանքներս, հիմա մենք գտնվում ենք այն թափում, որտեղ որ գնում ենք Ինեսա Garden Hall։ Ինեսա Garden Hall-ը շատ գեղեցիկ տեղ է, որտեղ որ հիմա անցկացվում է ծննդյան օր, չէ, բանակից գալու օր, մեր Ալիկ աղբերն է վերադարձել ծառայությունից 2 տարի անց, եւ հարկ եմ համարում նշել, որ նա մեր եզդի բարեկամներից է, այնպես որ ընկերներ, կրկնակի եռակի հաճելի իրավիճակ։ Եզդի բարեկամը 2 տարի անց վերադարձել է, այսօր հավաքվել են նրա բոլոր բարեկամները եւ նշում են բանակի քեֆը, նրա գալուստը։ Իսկ մենք գնում ենք նրա հորաքրոջ, Թեմինե հորաքրոջ եւ իհարկե Մհեր հորեղբոր կողմից շնորհավորանքներ տանենք, տեղ հասցնենք, շնորհավորենք նրան, դեմներս էլ նկարի, մենակ ինձ նկարի։ Մի կադրի մի պայ որ է, սուպես մնա։ Հիմա մենք գնում ենք գեղեցիկ անակնկալը հասցնենք տեղ, շնորհավորենք մեր զինվորին իր գալու առիթով, ուրախացնենք, ասենք բարով ես եկել քաղաքացիական կյանք, իսկ հիմա կադրերում այն թափն է, այն թափից մենք բարձրանում ենք Ինեսա Garden։ Այս գեղեցիկ նղլիկ փողոցով բարձրանում ենք վերև։ Շատ հաճախ է այստեղ խցանումներ լինում, դրա համար էլ ես մտածում էի կարող խցանում լինի, բայց խցանում չի փաստորեն։ Հիմա ընկերներ, ասեմ, որ այս պատմության մեջ նաև ծաղիկներ ունի մեր Աննա քույրիկը, մեր Ալիկի մայրիկը։ Կոնյակ ունի նրա հայրիկը Զորոն եւ իհարկե Հասմիկ տատիկը մի փունջ էլ ծաղիկ նա ունի, որովհետեւ նրանք բոլորը շատ են սպասել, որ իրենց զինվորը գա հասնի ու գրկի իրենց։ Մերսեդեսի ռասկ վրա չի ընկերներ, այս ճանապարհի վրա ով որ Մերսեդեսա քշում, իմացեք, գաք այն թափ, ամեն ինչ ունեն, հազվադեպ Մերսեդեսների հետ կապված աղբերները։ Դե չէ, հələ նկարի, հեսա հասնում ենք Ինեսա Garden։ Ինեսա Garden-ը շատ գեղեցիկ ռեստորան է, որը կարծես թաքնված լինի կողմնակի անձանցից, պետք է ներսի մարդ լինես, որ տեղը իմանաս։ Տեսեք, ոչինչ չի հուշում, որ այստեղ ռեստորան կա գեղեցիկ ու հարմարավետ, բայց այն կա եւ մեզ հետ է։ Ահա, տեսեք, արդեն քիչ-քիչ սկսում է երևալ Ինեսա Garden-ը, այն կողմերն է, թե ճիշտ է կա, որտի որ չէ, արա անցա, աղբեր ես, անցել եմ, պտտվենք հետ գնանք։ Թվում էր, ճիշտ էլ թվում էր, որ թաքնված է, բայց հիմա էլ թաքնված չի, բարեկամներ, որովհետև մենք նրան գտել ենք, մնում է դուք տեսնեք, հեսա գնանք ցույց տամ, էլի։ Հեսա աջից նկարի, էլի, տենում ես, այստեղից էլ մուտքն է։ Հեչ կիմանայիր, որ ստեղով են մտնում Ինեսա Garden։ Ես մոռացել էի օրինակ։ Արա, մեր զինվորը հիմա է։ Ոյ, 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 ոյ։ Զինվորն է դրսում, բարեկամներ։ Բա հիմա ոնց անենք, պալիկ չլնենք, իհարկե զատնի դնենք, հա։ Զատնի դնում չենք, բայց Զատնի ենք դնում, մենք այդպես տղա չենք, բայց զատնի պետք է դնենք։ Մնում է զինյալը մեզ չճանաչի, Ալիկը։ Ալիկ, դու մեզ չճանաչես, ախպերս, պետք չի որ ճանաչես։ Մենք գնանք ընդ թաքնվենք։ Ախր ես Ալիխան պապիկի հետ զրուցեցի, նա ասաց եկեք, այնինչ ուր գանք, ախպեր։ Գնա դուրսը կանգնած է զինվորը։ Կտեսնի եւ անակնկալը իչիկ կդառնա։ Այնպես որ գնանք այն կողմերը լռվենք մեր համար, մինչեւ որ զինվորը կմտնի ներս, ընկերներ, զինվորի ֆայել կեցվածքով։ Իսկ մենք քաշենք այստեղ մի հովտեղ կանգնենք, որ լավ լինի։ Հովտեղը հեն է, ճարել են։ Կանգնենք, զանգենք մեծ ախպեր Ալիխանին, ասենք մենք այստեղ ենք, դուք որտեղ եք։ Հենց մտնեք ներս, խաբար արեք։ Այդպես պետք է լինի մեր պայմանը։ Դե գալիս եմ, լավ։ Բարեկամներ, հիմա զինվորը երևի ներս մտավ, պապիկը զանգել էր, ասում է, արի, կարող ես գալ, ես էլ գնում եմ։ Նայ, ասենք, չես պատկերացնում, չէ, որ ստեղ օբյեկտ կա։ Այս կա, ախպերս։ Ասենք, այսպես մտնում ես ու օբյեկտ դառնում է։ Մտենան գնաց, հա, գնացին ներս բոլորը։ Արդեն լավ խաբար է, որ բոլորը ներսում են։ Ահա, մոյկա ետևով էլ կարող ենք մտնել, բայց չենք մտել։ Զինվորը գնացել է ներս։ Մենք էլ մտնենք ներս։ Ասենց անենք, գնանք ու տեղավորվենք։ Տեղավորվենք այ այստեղից, ներս, բարեկամներս։ Երկու ծաղիկ, մեկ տորտ, գմփիկ ու կոնյակ։ Բա Մեկ է դրոշ։ Իջնենք։ Մեկ է դրոշ։ Դրոշակը կա, տորտի վրա դրոշակ կա։ Հատուկ տորտ։ Եկ արա չասես, տալու եմ անպայման։ Հովհաննես, այն բան անենք, էսի պայ, էսի բան ա, ավելի շատ պսակվելու բան ա, էլի, պետք չի, մենք զինվորական ունենք։ Դե լավն ա, եզդիների մեկ էլ հայերի դրոշները տորտի վրա։ Ախպերս, դու մոռացար բան դնես, թե չմոռացար, ժամանակ չլա, դավայ, դիր դե։ Բարեկամներ, պահը վրա հասավ, հասունացավ, գնանք անակնկալ անելու։ Լիմոն ա։ Էս էլ մենք Ախպեր։ Արի, արի, արի։ Բարեկամներ, իշտապ է, որ տարածքում կա 06 մակնիշի մեքենա, որի վրա տեսք գտնվում է տորտը։ Հայ, եզդի, զինված ուժեր, բարեկամություն, ընկերություն, ախպերություն, հզորություն։ Եկել ենք եզդի բարեկամին, ասենք բարով ես եկել բանակից։ Մենք ինչ որ էլի ասել է, պետք է զինվորը մտնես, որ գնանք, ասենք, սես չենք կարող։ Լավ, սպասում ինչ է։ Կմտնի ներս։ Ծաղիկներն էլ դիզերով վերջի վրա։ Չէ, չէ, ապեր, ով է։ Ես էլ կանգնել եմ, ես պատից ընկում զինվորն ա կանգնած, պետք է հայտարարեմ, որ հանդիսավոր ներս մտնի, բայց հələ չեն հայտարարել, մենք էլ ստեղ որ չեն հայտարարել, մենք կայնացինք։ Ալո։ Ախպերս, բանակի քեֆ եմ խառնում, հետո զանգելի բռատ, iPhone Pro Max եմ ես բռնում, էլի, տես։ Բռնես չզանգես պատական անգնի ջեբից է ջարդվի ախպեր թանկանոց հեռախոս։ Եկեք ներս, հեսա ձեզ։ Ախպերս iPhone Pro Max-ս բան անեմ, դնեմ ջեբս։ Մտավ ներս արդեն։ Ծաղիկները սպաս բռնեն։ Ճիշտ է, կոնյակը։ Կան եմ բերեմ։ Բայց կա մի մարդ, որ այս ներկա չի խոսես, թող երկար նայելու մասին է, բայց որը Ընկեր, կանչում ա ձեզ։ Ախպերը չի ատես բռած բռած կանչում։ Կգայք էլի։ Հսա հայտարարեց։ Հա, բա ինչ։ Ասաց ինչա կատարվում, բայց գնացին։ Օս, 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 ինչու դու հայտարարեցիք, օս, օս, չի արածիր դերալա, ես ասեմ։ Ցա, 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 ցա։ Շնորհակալ եմ, Սոս ջան, բարև ձեզ, բարեկամներ, եզդի բարեկամներ, մտավ ծափեր տվեք, մեր զինվորն ա եկել բանակից։ Երաժշտությունը կամաց, խնդրում եմ, Սոսը առաջ ընկավ, սաղասիր ախպեր, բայց ոչինչ։ Շնորհավորում ենք, Ալիկ ջան, բարև ես եկել, պայես գեղեցիկ տորտը, որը խորհրդանշում է համ քո վերադարձը, համ եզդի և հայ բարեկամության մասին է խոսում։ Դա ծափեր տաք այդ բարեկամության համար, հարատև լինի։ Ես էլ գիտեմ, թե մի քիչ հետո եմ գալու, պաստորեն չթողինք նստես սեղանի շուրջ, բայց լավ ա, իմացի։ Բարով ես եկել, քո գալուստով ուրախացել են բոլորը, ինչպես նշեց մեր Սոսը, նաև Ֆրանսիայից են ուրախացել։ Ինչպես է անցնում իր օրը, նա կասի, որ շատ բարդ է, բայց հպարտ է, հավատա։ Եվ Ֆրանսիայում են քո ամենամտերիմ հարազատներից երկուսը, հորաքույրը Թեմին է և իհարկե Մհեր Հոպարը, ովքեր քեզ շատ են սիրում։ Եվ այդ առիթով այստեղ եմ ուզում հրավիրել նաև Աննա քույրիկին և Զորո մեծ ախպորը, եկեք։ Հաղթությամբ թող գան տուն սաման պահող տղաները։ Հսկա է, ուժեղ տղա է, բայց ծափեր տանք այս գեղեցիկ ընտանիքի համար, աչքերդ լույս լինի, ձեր որդին եկավ հասավ ձեզ, և դա ուրախություն է ամբողջ ազգի համար։ Չէ, ինչ եք անում։ Տվեք մեր տորթը, չէ, չէ, չէ։ Տարավ։ Տարել է մեր տորթը, ինչ է։ Ա, դե արդեն պահն է, լավ, շնորհակալ ենք, ամեն դեպքում շատ գեղեցիկ բան մտածեցի։ Բայց բարդ է հավատա, խաղաղ անցնեն տարիները։ Ծափեր տվեք այս գեղեցիկ սպասարկման համար, իսկ հիմա մեր Ալիկը շուրջ կպահի, կփչի մոմերը և մենք քեզ ունենք մաղթելու ընդամենը մեկ կարևոր բան, քեզ լիքը հաջողություններ քաղաքացիական կյանքում, լավ լինես, առողջ լինես, բոլոր նպատակներիդ հասնես, քո տղայական պարկը արդեն տվել ես ու իմացի, որ մնացած խնդիրները այդպես թեթև բաներ են լինելու։ Քեզ լիքը հաջողություններ, երազանք պահի ու փչի մոմերը, իմ Սահմանում կանգնած զինվորը զանգում է իր հպարտ հորը։ Հիմա, ընկերներ, պահը վրա հասավ, որ մեր զինվորը իրեն շատ սպասած, երկար սպասած, անքուն, անհանգիստ, մայրական սրտին ջերմացնի։ Այս ծաղիկներով ու գրկախառնությամբ, ջիդյարով գրկի մամային ու ծաղիկները նվիրի։ Դժվար սահող րոպեները, հաղթությամբ թող գան տուն սաման պահող տղաները, խաղաղ անցնեն տարիները, դժվար սահող րոպեները։ Մեր զինվորը վերադարձավ և դա ուրախություն է բոլորիս համար։ Եվ այդ առիթով, ընկերներ, նաև նվեր ունի նրա հայրիկը։ Զորո Անուշ ախպեր, աշկալուսան կոնյակ ենք բերել տանք զինվորին, որ հասնի պապային, մտեր պապային գրկի։ Տուր պապային, տուր, որ էս Ախպոր ու քրոջ համար, իրանք ստեղ են, իմացիք, քո կողքին են, շատ ուրախ են, ուրախացել են անչափ և հիմա մի ծաղիկ էլ ես նվիրում եմ, չէ, տալիս եմ մեր Զորո ախպորը, գիտես ինչ համար եմ տալի։ Չէ՞ որ տատիկն էլ ա մայրիկ, նվիրում ես մեր Հասմիկ տատիկին ու գրկում ես քո քույրիկի և եղբոր կողմից։ Սահմանում կանգնած զինվորը հսկում է մեր խաղաղ օրը, դա անչափ դժվար է, հավատա, հավատա, իսկ դու հարցրու զինվոր։ Այսքանով անակնկալները թվում էր, թե պիտի ավարտվեր, բայց չի ավարտվում, էլի նվեր ունենք։ Ասեմ քեզ, հորաքույրն ու հորեղբայրը քեզ շատ սիրում են, դրա համար հենց առաջին օրով նվեր են տալիս, որ վաղը գնաս ուզես։ Որ կուզես, որ սիրտդ կուզի։ Հիմա մի հատ էլ ենք ծափեր տալիս և այդ ծափերի ներքո մեր զինվորին հրավիրում ենք կենտրոնական այս տեղը և ուզում եմ այստեղ կանչեմ մեր Ալիկի ընկերությանը։ Բարեկամներից, ընկերներից, ջահիլ տղեր, սենց մսկուլոտ, եկեք, եզդի բարեկամներ, ախպերներս է, բրեմն, եկեք։ Բրեմն, վրա, վրա, հələ վրա։ Հիմա մեր զինվորի, գիտեք ճիշտ ընդունելու ձևը որն է։ Իհարկե, վերև անելը։ Հիմա давайте, ախպերներ, ծափեր տվենք ու սկսում ենք բարակի քեֆը։ Հələ դեռ ռիսկ չեն անում, է։ Ախր շատ հաղթանդամ զինվոր ա։ Չէ, բերեմ դատարկի, փողերը տուր տատի, հա։ Նինտենդո։ Давай, давай, давай։ Բրեմն, բրեմն, ցեկո։ Զինվորը զանգում է իր հպարտ հորը։ Արդեն, արդեն, արդեն քեֆը սկսավ, Ալիկ ջան։ Բարով ես եկել, ախպերս այսօր կեր, խմի քեֆ արա։ 2 տարին մնաց անցյալում, քեզ լիքը լավ օրեր ապագայում։ Մենք գնում ենք, դուք մնում եք, Սոս ջան։ Արի քո խոսափողը տամ ու գնամ, ախպերս։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն ծափերը Ստեփան Մարգարյանին։ Շատ եմ խանգարել։ Զբաղեցնել ձեր պատվավոր տեղերը։ Ալիկ ջան, կարող ես զբաղեցնել քո տեղը։ Ստեսություն, Ստեփան ջան։ Հաջողություն, բարեկամ, քեզ լավ օր։ Ախպեր, բայց զգում եք, ես հարցի եկեք նստես, Ջաֆարյաններ ջան, ձեր թույլտվությամբ և իմ տրված իրավունքով։ Սիրելի բարեկամներ ջան, պետք է խնդրեմ թարմացնենք գավաթները։ Գավաթ գավաթի զարկելով մեկս մյուսը ասենք բարով ձեզ, սիրելի հարազատներ։ Վայոց Ձոր շատ գյուղ, Շատինում շատ լավ առիթ է, շատ մի խելացի աղջիկ ավարտել է կարմիր դիպլոմով, շատ հզոր անակնկալ ընտանիքի կողմից։ Դավիթ ջան, լավ ասա։ Ապերն եկավ, դենգերը տա։ Արի ախպերս, արի դե, արի տնա կան ինչա։ Ալբերտ, հարգանքներս Ալբերտ։ Դավիթ, էլ նկարվենք։ Էս քո անիվն է։ Լավը ճռցնում էր, հա։ Ես տեսա, նկարել ենք։ Լավ է աշխատում, հա։ Թեթև էլի, մի քիչ խնդիր ունի։ Թեթև անեմ էլ ինչ անում, հա։ Ես լավ եմ քշում։ Ապա ես լավ եմ քշում։ Շատ լավն է, ախպեր։ Բանկիշները կուլ է, բայց ոնց որ ամեն ինչ։ Հա, դե Այս բանը չի աշխատում, հետինքը լուզ է։ Հա։ Ես բան էլ էլի, սկորոս փոխողն էլ, հա։ Բան էլ էլ վարի է գնաց։ Էլի մի հատ լավը ունենք։ Հա։ Ես մեկը բայց աշխատում եմ։ Դե ես հանկարծ չլես վտանգավոր տեղեր քշես, որտեղ մի տորմուզը չկա։ Այսինքն եսի որ ձիգ իրա տեղը լիքը աշխատի։ Դե հա։ Դե կեն։ Դե լարեն է։ Հա, էս սենց, հա, տորմուզը։ Հա, հա։ Ախպեր, էդի չես կարա, պիտի ռեգիլովկա անենք։ Հա, մոռացել է, բան էր, չէ՞, հենց այն մասնագետ էիր։ Դրա համար 6 գրամ բանը։ Էս դեմինն է պահում, հա։ Հա, մենակ դեմն է։ Դե վсё, ախպերներ։ Ձեզ լավ որ մենք էլ ենք։ Այ գնացեք։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստ ունենք, ունենք ասելիք։ Մեր լեզուն հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր փորձն ա, ազգս գովաբանելուց ես չհոգնա, իմացեք չարիքի սկիզբը բողոքն ա, Աստծո կենա մեր վենեքով, մենք էլ պարզ ու մաքուր հայացքով, քարոզում ենք բարին բոլորի ծնունդի լույս ցերեկով թե մթին, լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի ազգությամբ հային։ Yeah։